Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի օգոստոսի 25-26 Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 78 դեպք, որից 13-ը նախկինում կատարված։ Մասնավորապես մարմնական վնասվածք հասցնելու և խարդախության 10-ական, անձնական ունեցվածքի գողության 8, թմրամիջոցի հայտնաբերման 6, պաշտոնյական լիազորությունները չարաշահելու 4, բնակարանային գողության ու մշակումն արգելված թմրանյութեր պարունակող բույսեր, ապօրինի աճեցնելու 3-ական, հյուրացման կամ վատնման, շորթման, կաշառակերության ու ընտանեկան բռնության 2-ական, բռնաբարության կամ բռնաբարության փորձի պետական հասարակական ունեցվածքի գողության, ավտոմեքենա փախցնելու ապօրինի կամ կեղծ ձեռնարկատիրության, համակարգչային հանցագործության, խուլիգանության, թմրամիջոցների մաքսանայնության, ինքնիրավչության, առևտրային կազմակերպության ծառայողների կողմից լիազորությունները չարաշահելու, սպանության սպառնալիքի թմրամիջոցներ բաց թողնելու կանոնները խախտելու, ազատությունից ապօրինի զրկելու և առողջությանը վնաս պատճառելու սպառնալիքի 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 1-ան հետկորած 5 հետախուզվող, կամավոր ներկայացել է 4 հետախուզվող։ Գրանցվել է զենքզինամթերքի կամավոր հանձնման 2 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 13 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 12 պատահար, 1 մարդ զոհվել է, 18-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։